Ավելի քան 8 համսյա արքելա Փակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ապրող 120 000 հայ զրկված է հիմնարար իրավունքներից, ունի ազատ տեղաշարժվելու հնարավորություն։ Սննդի պակասից տառապում է 30 000 երեխա։ Հազարավոր քաղաքացիներ չեն կարող օգտվել առողջապահական ծառայություններից։ 1 մարտու Ադրբեջանն առևանգել է հենց անցագետի մոտ։ 1 անձ մահացել է Թերսնի մަން պատճառով։ Հայաստանի պահանջով հրավիրված Մակի անվտանգության խորհրդի արտակարգ նիստում արտգործ նախարար Արարատ Միրզոյանը ներկայացրել է ահագնացող հումանիտար իրավիճակը։ Ես այստեղ եմ հայցելու այս հերինակավոր կառույցի աջակցությունը, չկործնելու տարածաշրջանում խաղաղության հասնելու հնարավորությունը։ Դիմելով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամներին հայտարարել է Արարատ Միրզոյանը։ Վերջին 2 տարվա ընթացքում Հայաստանը միջազգային համընրության աջակցությամբ ջանք չի խնայել տարածաշրջանում կայունության հաստատման համար։ Կարծում եմ, այսօր ել ներնման հնարավորություն ունենք, սակայն ներնային Ղարաբաղում հումանիտար իրավիճակը կարող է էականորեն վատթարացնել խաղաղության հասնելու կառավար հարավային կովկասում եւ նույնիսկ դրանից դուրս Mirzoyanը ներկայացրել է, ինչպես է Բաքուն հետևողականորեն խախտում Ձերկբերված պայմանավորվածությունները, այդ թվում նոեմբերի 9-ի երակողմ հայտարարությունը, արհամարում արդարադատության միջազգային դատարանի միջանկյալ որոշումները, որոնք նրան պարտավորեցնում են ապահովել Լաչինի միջանցքով անխափան տեղաշարժը։ Այժմ Ադրբեջանի ղորգողությունների պատճառով նույնիսկ կարմիր խաչնի վիճակիչ է մարդասիրական օգնություն հասցնել քաղաքացիական բնակչությանը Լաչինի միջանցքով կամ այլ ուղիներով։ Իսկ Հուլիսի 26-ին Լեռնային Ղարաբաղ ուղարկված առասյունը micronauts լաչինի միջանցքի մուտքի մոտ է մանրամասնել է միրզոյանը լաչինի միջանցքը համաձայնեցվել է որպես հայաստանը եւ լեռնային Ղարաբաղը կապող օղակ եւ այն չունի այլ entrank այն պետք է բացվի իսկ ինչ վերաբերում է հնարավոր այլ հաղորդակցություններին այդ հարցը պետք է լուծվի բաքու-ստեփանակերտ երկխոսության միջազգային մեխանիզմի շրջանակում Արդգործնախարարը նաև թվարկել է ինչ է ակնկալվում կա հայկական կողմը անվտանգության խորհրդից։ Դատապարտել որպես պատերազմի միջոց Սովիետի իրարումը Լեռնային Ղարաբաղի խաղ բնակչության գոյատևման համար անժանջ թումանիտար օգնության ապորինի մերժումը, պահանջել մարդասիրական իրավունքով ստանցնած ապարտավորությունների լիարժեք կատարում, կոչ անել անհապաղ վերականգնել Լաչինի միջանցքով տեղաշարժի ազատությունն ու անվտանգությունը, ապահովել Կարմիր խաչի հետ լիարժեք գործակցությունը Լեռնային Ղարաբաղ որцоղել կարիքների գնահատման անկախ առաքելություն եւ տուժած բնակչությանը տրամադրել մարդասիրական օգնություն։ Այս հումանիտար հարցերը պետք է լուծվեն նախքան Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը կը ենթարկվի էթնիկ զտման։ Շեշտել է Միրզոյանը։ Հարգելի անվտանգության խորհուրդ, նման աղետի կանխումը ՄԱԿ-ի եւ այս խորհրդի հիմնական պարտականությունն է։ Ես իսկապես կարծում եմ, որ այս նշանավոր կառույցը չնայած աշխարհակաղակական տարաձայնություններին կարող է հանդես գալ որպես ցեղասպանության կանխարգելման, այլ ոչ ցեղասպանության ոգեգոճման կառույց։ Եզրափակելով ելույթը, արդ գործնախարարը ներկաներին ցույց է տվել Արցախցի երեխաների նկարներ, նշելով, որ նրանք եւ նրանց նման հազարավոր մարդիկ դեռ հույս ունեն, որ անուշադրության չեն մատնվել։ Լեռնային Ղարաբաղ ստեղծված աղետալի իրավիճակին անդրադարձել են նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 5 մեշտական անդամները։ Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի արգելափակումը մեկուսացնում է Լեռնային Ղարաբաղի բնակչությունը ողջ աշխարհից, առանց որևէ օրինական հիմնավորման եւ հակասում միջազգային մարդասիրական իրավունքի սկզբունքներին։ Ֆրանսիան կոչ անում առասնախապայմանի եւ անհապաղ վերականգնել Լաչինի միջանցքով ապրանքների եւ մարդկանց անարգել տեղաշարժը երկու ուղությամբ, ապահովել գազի եւ էլեկտր энерգիայի մատակարարումը տա պատում է հայաստանից լեռնային Ղարաբաղ ուղարկված մարտահարիական Շարեսյան արքելաֆակումը ինչպես նաև կարմիր խաչի գործունեության խոշնդոտումը Brother Stocoche arēl Bakvin qatarēl artaradatutsyan mičazgain dataranī mičankyal voroshumnerə, inchpes naev tüyilatrel Martas irakan gazmagērputyunnerin yev Magi gorzakalutyunnerin anarkhel mudk gorzel taratsashrdjan. Na vstayetsrelə Parisn adjaktsume Evramiyutsyan mičnortakan jankherin. Hanznaruə e Harafain Kovkasom tevakan khagagutsyan orakarkin yev hordorumes sharunakel banaktsutyunnerə, hashvi arnelov Lernayn Qarabağı banaktsutsyan iravunknerə yev anvtanagutyunə. Miatsaln angneri padvirakutsyan rəqavarnel haytararelə Lernayn Qarabağ kensak Կարևորության ապրանքների մատակարարման արքելափակումն անընդունելի է։ Ադրբեջանի կառավարությունը կոչ են կանում վերականգնել լաչինի միջանցքով ազատ տեղաշարժը։ Մենք իգիտություն ենք ընդունում, որ հնարավոր է փոխզիջումների գնալ, այլ լրացուցիչ ուղիներով մարտահարարական մտակարարումների հարցում։ Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերությունները պետք է, է կարգավորվեն։ Պետք է հաշվի առնվեն Լեռնային Ղարաբաղում բնակվող անձանց իրավունքները եւ անվտանգությունը։ Կողմերին հորդորում ենք հավատարիմ մնալ իրենց պարտาวորություններին միջազգային մարտահարարական իրավունքին համապատասխան։ Միջազգային համայնքը պետք է շاؤنակի ծությունը։ Գրինֆիլդը հավելել է, Վաշինգտոնը կոչեանուն ուղիղ բանակցություններ սկսել նաև Բաքվի եւ Լեռնային Ղարաբաղի ներգացուցիչների միջև։ Մակում Ռուսաստանի մշտական ներկայացուցի առաջին տեղակալ Դմիտրի Պոլյանսկին էլ հայտարարել է։ Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների երկկողմ հայտարարությունները Բաքվի եւ Երևանի հաշտեցման ճանապարհային քարտեզն են եւ դրան այլ ընտրանք չկա։ Երաքում համաձայնագրերի ներուժը դեռ երկար չի սփռվի։ Հայաստանի եւ Ադրբեջանի հաշտեցում հնարավոր չէ պատկերացնել առանց Լեռնային Ղարաբաղի բնակիչների համար անվտանգության երաշխիքների, որոնք հիմնված կլինեն կլ միջազգային օրենք ճանաչված սկզբունքների վրա եւ կյանքի կոչվեն Ադրբեջանի օրենզրության համատեքստում։ Ռուսական կողմն իրատեսական փողզիճումներ է առաջարկել։ Դա ենթադրում է մարդասիրական միջանցքների զուգահեռ բացում Աղդամով եւ Լաչինով։ Այդ պիսով նաեւ ճանապարհ կհարդվի Բաքվի ներկայացուցիչներին եւ Լեռ Պոլյանսկին Պանդելը Մոսկվան պատրաստ է այսուհետel ողնել կողմերին բարի դրացիական հարաբերություններ հաստատել։ Այդ թվում ռուսական խաղաղապահ ուժերի ներգրավում։ Ռուս-պաշտոնյան հավելել է, կոչ են կանում պատասխանատու մտցում դրսևորել անվտանգության խորուրդն այս գործընթացների մեջ ներքաշելու հարցում։ Լաչինի միջանցքի շուրջ իրավիճակը պետք է կարգավորվի երկխոսության միջոցով, նման հայտարարությամբ էլ հանդես եկել Մակում Չինաստանի ներկայացուցիչը։ Հայաստանն ու Ադրբեջանը հարևաններ են, անվտանգությունն ու համատեղ զարգացումը բխում են երկու երկրի շահերից։ Կոչ են կանում Հայաստանին եւ Ադրբեջանին հաշվի առնել միմյանց շահերը ավելի վաղ համապատասխան կողմերի այդ թվում Ռուսաստանի միջնորդությամբ ձեռք բերված պայմանավորվածությունների հիման վրա։ Կարևոր է որ Մակի միջազգային դատարանի որոշումները հարգվեն եւ Լաչինի միջանցքով եր աշաշն ապահովվի 6-րդ անվտանգության խորհրդում մեծ բրիտանիայի ներկայացուցիչը Գոչ են կանում կողմերին՝ Թույլտալ Կարմիր խաչի միջազգային կոմիտեին մուտք գործել Լեռնային Ղարաբաղ բոլոր երթուղիներով։ Հարկավոր է ձեռնպահ մնալ մարդասիրական օգնությունը քաղաքականացնելուց։ Միացյալ Թակավորությունը ողջունում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացում եվրամիության եւ միացյալ նահանգների միջնորդական ջանքերը։ Միայն դիվանագիտությամբ եւ մաքի կանոնադրությամբ է հնարավոր հասնել խաղաղության։ Ադրբեջ Ռիբացահ այդ քննադատությամբ է հանդես եկել Մակի անվտանգության խորհրդի ոչ միջտական անդամ Մալթայի ներկայացուցիչը։ Ադրբեջանի կողմ են կանում անհապաղ եւ առանց նախապայմանների վերացնել Լաչինի միջանցքի արկելափակումը, չխախտել նոեմբերի 9-ի երակողում հայտարարությունը, կատարել արդարադատության միջազգային դատարանի որոշումները։ Տարածաշրջան հումանիտար հասանելիության բացակայությունը լուրջ հետևանքներ կունենա։ Ի գիտություն են կնթունել Աղդամով մտակարումներ իրականացնելու Ադրբեջանի պատրաստակամությունը, սակայն այս ճանա Բարիջ պետք է դիտարկվի որպես Այլենտրանկ Լաչինի միջանցքին։ Մարիագատը կոչ է արել պաշտպանել խոցելի խմբերի իրավունքները եւ ապահովել կարմիր խաչի գործունեությունը։ Մալթան վերահաստատում է Հակամարտության խաղախանգուցալուցման ն իր հավատարմությունը Սատարում ԵԱՀԿ համանախագահության Ջանկերին հավելել է մալթային ներգայացուցիչը։ Ելույթներով են հանդես եկել նաեւ Ճապոնիան, Շվեյցարիան, Ալբանիան, Արաբական Միացյալ Էմիրությունները, Բրազիլիան, Էկվադորը, Գանան, Մոզամբիկը, Գաբոնը։ Անվտանգության խ դո հիմնական կրկնվող կոչերն կոչ են վերաբացել լաչինի միջանցքը հետևել նոեմբերի 9-ի երակողմ հայտարարությանը եւ մագի արդարադատության միջազգային դատարանի միջանկյալ որոշումերին չխոչնդոտել կարմիր խաչի գործունեությունը լուծել արկախնդիրները բացառապես երկխոսության միջոցով հարգել երկրների ինքնիշխանությունը եւ տարածքային ամբողջականությունը ինչպես նաեւ հումանիտար մատակարարումների համար դիտարկել աղդամ ստեփանակերտ երթուղին չնայած անվտանգության խորհրդի անդամների բաքվին ուղված հասցեական կոչերին ադրբեջանի ներգրավուցի ճիաշ Եվ Ափնդել է, է թե իբր Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամ եւ ցեղասպանության սպառնալիք չկա, որտես հիմնավորում նշելով թե հայկական կողմը մերժում է ադրբեջանի օկնությունը աղդամ Ստեփանակերտ ճանապարով։ Նրա խոսքով Հայաստանն իբր կեղծ տեղեկություններ է տարածում եւ անվտանգության խորուր դիմելով մոլորեցնում միջազգային հանրությանը։ Հայաստանը դա անում է ադրբեջանի ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը խաթարելու նպատակով, բնդել է Ալիևը։ Երևանի մեղադրել ռուսաստանի միացյալ նանգների եւ միր խաչի միջնորդական եւ դիվանագիտական ջանքերը իբր խոչընդոտելու համար Ադրբեջանի պաշտպանող դիրքերից է հանդես եկել նաեւ ՄԱԿ-ում Թուրքիայի ներգացուցիչը կարևորելով Աղդամ Ստեփանակերտ ճանապարի բացումը եւ մեղադրելով Հայաստանին իրավիճակը սրելու համար Թուրքիան մտահոգված է որ Հայաստանը փորձում է օգտագործել միջազգային հարտակները՝ այդ թվում անվտանգության խորհուրդը Լաչինի միջանցքի հետ կապված քաղաքական մեղադրանքներ հնչեցնելու համար։ Ադրբեջանի օրինական մտահոգությունները պետք է հաշվի առնվեն։ Մենք հանձնարուժ ենք Հայաստանի հետ հարաբերությունների լիարժեք կառկավորմանը եւ քայլեր ենք ձեռնարկել այդ ուղղությամբ։ Տարածաշրջանում համապարփակ քաղաքական հասնելու պատմական հնարավորություն է ստեղծվել։ Անվտանգության խորհրդի արտահերտնիստը եզրափակել է մակում եվրամիության պատվիրակության գ Եվրամիությունը մեծ մտահոգությամբ է հետևում Լեռնային Ղարաբաղում ահագնացող մարդասիրական ճգնաժամին և կոչանում վերաբացել Լաչինի միջանցքը, երրակողմ հայտարարությանը եւ արդարադատության միջազգային դատարանի որոշմանը համապատասխան։ Անրաժեշտ է ապահովել Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի լիարժեք գործունեությունը։ Մարդասիրական նախաձեռնությունները չպետք է քաղաքականացվեն։ Մենք իգիտություն են կընթունել Ադրբեջանի պատրաստակամությունը ապրանքներ մատակարարելու նաև Աղդամով այդ ճանապարհը, սակայն չպետք է դիտարկվի որպես Լաչինի միջանցքի վերաբացման այլ ընդրանք։ Տեղում բնակցության անվտանգության երաշխիքների կարիք ունի։ Նաև պետք է քննարկվի տեղի հայ բնակցության ու Բաքվի միջև երկխոսությունը։ Դա անրաժեշտ է վստահության ձևավորման տեսանկյուն որ Եվրամիության ներկայ է հայ-ադրբեջանական սահմանին։ Կառույցի դիտորդական առաքելությունը παρέկություն է իրականացնում եւ կոչված է նպաստելու հակամարտության կարգավորմանը եւ Հայաստանի ու Ադրբեջանի միջև վստահության մթնոլորտի ձևավորմանը։ Անփոփելով ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդում Լեռնային Ղարաբաղի հարցով տեղի ունեցած հերաթապնիստը առաջիկայում կարող է հիմք դառնալ անդամներից որևէ մեկի կողմից հայտարարության կամ բանաձևի նախաձեռնությամբ հանդես գալու համար։ Դիանա Գասպարյան լուրեր